Արդարադատության նախարարը պարզաբանում է, թե ինչու նախկին նախարարը Արփինե Հովանիսյանը չընդգրկվեց սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովում։ Արփինե Հովանիսյանի ունակությունների վրա նախարարությունում չեն կասկածում, պարզապես որոշ նրբությունների վրա աչք չեն կարող փակել։ Քաղաքական որոշում է կայացվել, որ մեզ պետք են իրավաբան գիտնականներ։ Մեր պաշտոնական փաստաթղթում դատա իրավական բարեփոխումների ռազմավարությամբ նշվում է, որ քննադատություն է հնչում 15 թվականի փոփոխությունների եւ դրան հաջորդած պրոցեսների հետ կապված եւ բնականաբար մենք այդ հանգամանքը չենք կարող դրական առումով գնահատել հանձնաժողովի նոր կազմի հանդամները ոչ թե ով 15-ին մասնակցել է չէր կարող մասնակցել, այլ ինքնին այդ հանգամանքը չէր կարող դրական համարվել։ Սա ակնհայտ խտրականությունը պայմանավորված քաղաքական հայացքներով։ Ձեզ պետք էր համակիրների խմբակ, դուք դա ստացաք։ Ռուստամ Բադասյանին ի պատասխան Facebook-ի իր էջում գրել է Արփինե Հովանիսյանը։ Շնորհակալություն եմ հայտնում պարոն Բադասյանին անկեղծ պատասխանի համար, որը լիովին արտահայտում է սահմանադրական հանձնաժողովի ձևավորման հիմքում ընկած չափանիշները, ավելին անգամ դժվար էր պատկերացնել։ Սակայն ակնհայտ խտրականություն է, պայմանավորված քաղաքական հայացքներով։ Ռուստամ ջան, քո խոսքով չես տիպի իջնել այնքան, որ հրապարակեմ մի շարք հանձնաժողովականների իշխանամետ կամ իշխանատենչ գրառումները։ Ձեզ պետք էր համակիրների խմբակ, դուք դա ստացաք, ինչի կապակցությամբ շնորհավորում եմ։ Վերին Լարսում Հայաստանն այսուհետև մաքսային կցորդ կունենա։ Կառավարությունը Ռուսաստանում դեսպանատանը կից գործող կցորդի պաշտոնում նշանակեց ՊԵԿ-ի երբեմնի խորհրդականին։ Արամ Թանանյանն ասում է, կցորդի դերը Լարսում կարևոր նշանակություն է ունենալու, հատկապես ներկրողների համար, որոնք հաճախ են սահմանին խնդիրների առաջ կանգնում։ Ներկայումս այդ հարցերը լուծում են ինչ-որտեղ հերակա, հերախոսազանգերով, տարբեր կապի միջոցներով, իսկ մենք հնարավորություն կունենանք արդեն առերես քննարկելու բոլոր խնդիրները, փորձել դրանց տալ լուծումներ տալ եւ հարցերը կլուծենք։ Այսինքն ավելի արագ, հա, կլինի։ Արագ, օպերատիվ, հիմնավորված, կունենանք արդեն դեմք Լարսում, ում հետ կարելի առնչվել, եւ ով կներկայացնի մեր երկիրը եւ մեր համակարգը։ Սահմանի մասին խոսելիս նախորդ տարեվերջին Սերբիայի կառավարությունը որոշել է սովորական անձնագիր կրող մեր քաղաքացիների համար մուտքի արտոնագրի պահանջը միակողմանի վերացնել։ Եվ պահպանելով փոխադարձության սկզբունքը, Հայաստանը ընդունեց որոշում, որ Սերբիայի քաղաքացիները մեր երկրի տարածքում կարող են գտնվել առավելագույնը 180 օր ժամկետով 1 տարվա ընթացքում։ Պահանջը կվերացվի 10 օր անց այն օրվանից, երբ պաշտոնապես հրապարակվի սույն կառավարության որոշումը։ Կառավարությունը սահմանեց հոգեբուժարաններում մեկուսացնելու կանոնները, առաջին անգամ օրենքով ամրագրվել են ֆիզիկական զսպման, մեկուսացման միջոցների, հանդարտեցման մեթոդների կարգն ու պայմանները։ Գիտեմ, որ երկու գործընկերներ նկատառումներ ունեն, պարոն վարչապետ, պատրաստ եմ պատասխանել։ 2017 թվականին Կոմիտեն Հայաստանի Հանրապետության կառավարությանը առաջարկել է ուղղակի հրաժարվել այս կարգավորումներից։ Մեր օրենքով մեղսունակության եւ ամեղսունակության խնդիր կա, բայց եթե մարդը ինքը ենթադրաբար ամեղսունակ է, մենք իրան չենք կարող դատել, հետեւաբար այդ կարգավորումը չկա, մնում է իրան պետքա թողնենք ազատության մեջ, ասենք ում ինչքան կարում ես վնաս հասցնել։ Անցած տարի մենք ունեցել ենք երկու սպանություն, ծնողների սպանությունը իրականացվել որդու կողմից, հոգեկան հիվանդների կողմից, ու այս պայդրությամբ արդեն ունենք նրանց անմեղսունակ լինելու վերաբերյալ եզրակացություններ, եւ մտահոգիչը այն է, որ երկուսն էլ հաշվառված հիվանդներ են եղել, երկուսն էլ կարճ ժամանակ առաջ են հոգեբուժական հիվանդանոցից ազատված եղել լավացում ախտորոշմամբ։ Այսինքն կոնկրետ այդ դեպքերն ակնհայտորեն ցույց են տալիս, որ բացի իրավակարգավորումներից նաև բովանդակային առումով այդ հիվանդների հետ նրանց առողջացման հետ կատարվող աշխատանքները բարվոք վիճակում չեն եղել։ Գործադիրը 30% բարձրացրեց քրեակատարողական հիմնարկների աշխատակիցների աշխատավարձը։ Ռուստամ Բադասյանն ասում է, հիմա 179 թափուր հաստիկ ունեն, որից 112-ը քրեակատարողական հիմնարկի առաջատար եւ կրտսեր խմբի պաշտոններում։ Նախարարը նաև տեղեկացրեց, որ այս տարվա ամռանից հանրապետության բոլոր կալանավայրերը կանցնեն սննդի տրամադրման նոր կարգին։ Այդա Կարապետյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։